Երեկ-երեկոյան մի երիտասարդ ցնցել է ողջամածանցը։ Հարգելի բարեկամ, ձեզ ներկայացնում ենք մամուլի ամենահուզիչ եւ ուշագրավ ու ցնցող գրառումներից մեկը։ Մինչ տեսանյութին անցնելը սեղմում ենք լայք եւ բաժանորդագրվում մեր ալիքին։ Շնորհակալ ենք, գնացինք։ Կարլոս Ռայսյանն իր Facebook-յան էջում գրում է. Տանից դուրս էի եկել շրջելու Երևանով, մասնավորապես փոքր կենտրոնում։ Գրեթե ամեն խաչվերուկում 4 ոստիկաններ կանգնած հսկում էին քաղաքի շարժը։ Առաջին հերթին աչքեր ծակում, թե ինչ աստիճանի բարեհամբույր են ու կորեկտ, բայց միևնույն ժամանակ հաստատ ակամուս գոնեն արտակարգ դրության կանոնակարգը պահպանում են։ Ինձ ճանաչողները գիտեն, որ ես ոստիկանների նկատմամբ այդքան լոյալ վերաբերմունք չունեմ, ու եթե այսքանը գրում եմ, ուրեմն իսկապես արտակարգ աշխատում են։ Հետիոտին շատ քիչ կար, ովքեր էլ որ կային, մեծամասամբ բեյջիկներով լրագրողներ էին։ Մնացած մի քանի տասնյակ մարդիկ, որոնց ես հանդիպեցի, դիմակներով եւ ձեռնոցներով էին։ Մթերային խանութների եւ դեղատների մուտքի դռները անպայման մի աշխատող կանգնած հաճախորդների ձեռքին ալկոգել էր բզծնում։ Այլ գործող խանութ կամ որևէ օբյեկտ, բացի բանկերից ու մանր պերաշկիանոցներից չտեսա։ Վարչապետը առավոտյան հայտարարեց, որ կոմունալ վճարումները չկատարելու դեպքում անջատումներ չեն լինելու։ Մի շաբաթ առաջ վարչապետի հանձնարարությամբ վարկեր ունեցողներին հնարավորություն տրվեց համարյա թե բոլոր ֆինանսական կազմակերպությունների կողմից վարկային վճարումները առնվազն մի ամսով հետաձգել։ Միայն Վարքսեյն ֆինանսական կազմակերպությունը չէր համաձայնել հետաձգել վճարումները։ Այսօր կենտրոնական բանկը հայտարարեց, որ Վարքսեյմի լիցենզան չեղարկվում է։ Առողջապահության համակարգի կատարելիք աշխատանքների մասին խոսելը կարծում եմ ավելորդ է, որովհետև ոչ միայն շատ լավ են աշխատում, այլև իրենց կատարած աշխատանքի արդյունավետությամբ, հոգատարությամբ եւ կազմակերպվածությամբ աշխարհի մակարդակով առաջիններից են առնվազն, եթե ոչ առաջինը։ Չեմ ուզում ու չեմ էլ անցկացնելու համեմատական, թե ինչեր կլիներ, եթե այս ամենը լիներ նախկին իշխանությունների օրոք, բայց իմ խղճի խաթր հետևողականորեն շեշտելու եմ, որ այս իշխանությունը մեր իշխանությունն է։ Այս իշխանությունը մեզ կրթում եւ սովորեցնում է, այս իշխանությունը մեզ համար է, ու այս իշխանությունը մեզ օգնության եւ նույն հոգատարության կարիք ունի, որքան որ մենք բնակիչներս ունենք իշխանության օգնության եւ հոգատարության կարիքը։ Ամեն ինչ լավ է լինելու։ Հենց հիմա էլ ամեն ինչ որքան հնարավոր է այս իրավիճակում լավ լինել, այ հենց այդքան մաքսիմալ լավ է։ Նույն ոգով, նույն կազմակերպվածությամբ եւ նույն սրտացավությամբ շարունակելու դեպքում մենք ոչ միայն նվազագույն կորուստներով դուրս կգանք, այլ նաեւ շատ ավելի դրական լիցքերով լցված, մեկս մյուսի նկատմամբ ավելի շատ հարգանք տածելով եւ իրավագիտակցության կտրուկ բարձրացումով։ Առողջ եղեք եւ նույն ձեւ շարունակենք։Նիկոլ Փաշինյանի կոշտիշեցումը Գագիկ Ծառուկյանին։ ԲՀԿ-ն նկատելի աշխուժություն է ցուցաբերում կորոնավիրուսի վարակի պայմաններում տնտեսական հետևանքի հարցում, բարձրացնելով քաղաքացիների սոցիալական խնդիրները։ Գագիկ Ծառուկյանը հայտարարում է, որ իրեն չեն լսում եւ տնտեսությունը շատ վատ վիճակում է։ Մյուս կողմից Ծառուկյանը գործնականում շատ բան չի էլ ասում, քան այն, որ պետությունը պետք է ծածկի քաղաքացիների տնտեսական կորուստը վճարի օրավարձով աշխատողներին։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Հայաստանում չկա օրավարձով աշխատող կամ չաշխատող, կա գրանցված եւ չգրանցված աշխատող։ Նա նշում է, որ պետությունը առաջնային պատասխանատվություն ունի նախ գրանցված աշխատողների համար, քանի որ բավականին դյուրին է սահմանել, թե որտեղ են նրանք, ինչ կորուստ ունեն եւ այլն։ Փաշինյանը բավականին կոշտ պատասխան տվեց Ծառուկյանի խմբակցության պատգամավոր Տիգրան Ուրիխանյանին, որն իհարկե վերջերս հերթական անգամ հեռացել էր ԲՀԿ-ից։ Նա Ուրիխանյանին հորդորեց վարկերն ու կոմունալ վճարները չեղարկելու վերաբերյալ կառավարությունը պահանջներ ներկայացնելուց առաջ հանրությանը բաժանել իրենց շրջապատի հարստությունը։ Ում նկատի ուներ Նիկոլ Փաշինյանը, արդյոք Գագիկ Ծառուկյանին էլ։ Ծառուկյանն ինքը հայտարարում էր, թե արտակարգ դրություն է հայտարարել պետությունը, դե պետությունն էլ թող վճարի աշխատողներին, ինչու պետք է վճարի ինքը տվյալ պահին գործատուն։ Իսկ որքան են Գագիկ Ծառուկյանի մի քանի հազար աշխատակիցների շրջանում չգրանցվածները, որոնք դարձյալ ապրում են օրվավարձով, որոնք մեծ հաշվով գտնվում են Ծառուկյանի բիզնես կայսրությունում, բայց գրանցված չեն։
թե այդպիսիք նրա մոտ չկան։ Հարցը Հայաստանի տնտեսության, բայց նաև քաղաքականության խորքային արատներից եւ համակարգային խնդիրներից է։ Դա թույլ է տվել հայաստանյան քաղաքականության մեջ զարգացնել սոցիալ-պոպուլիստական գիծը։ Միաժամանակ այդ համատեքստում նաև խաղարկել այն մարդկանց, որոնք ունեն սոցիալական կախվածություն եւ միաժամանակ պաշտպանված չեն օրենքով։ Գործատուները Հայաստանում չեն ցուցաբերել նրանց գրանցելու շահագրգռություն։ Շատ պարզ պատճառով նրանց համար ավելորդ փող պետք է տան պետությանը։ Մինչև հեղափոխությունը խնդիրն ունեցել է մի ասպեկտ՝ բիզնեսի հետ սերտաճած քաղաքական իշխանությունը եղել է նույն գործարանների հետ սֆերային պայմանավորվածության մեջ եւ չի գնացել նրանց պարտադրելու կամ գրավելու ճանապարով։ Հեղափոխությունից հետո կառավարությունը հայտարարում է, որ չունի գործարաններից այլ ակնկալիք, քան օրինական գործունեությունը։ Դա զգալիորեն փոխել է գրանցված աշխատատեղերի վիճակագրությունը, բայց անկասկած ոչ ամբողջությամբ կամ նույնիսկ ոչ մեծ ամասնությամբ։ Գրանցված աշխատողը պաշտպանված աշխատողն է, պաշտպանված քաղաքացի, այդ թվում ոչ միայն իրավապես, այլ նաև քաղաքականապես պաշտպանված աշխատող եւ քաղաքացի։ Գագիկ Ծառուկյանը փորձում է նրբորեն ձևակերպել եւ գլխավորել սոցիալական բունտը համաճարակի ժամանակ, դիտարկելով պահի քաղաքական նպատակահարմարությունը։ Այստեղ իհարկե ոչ միայն Ծառուկյանն է, այլ մեծ ու փոքր տարբեր ուժեր։ Վարչապետ Փաշինյանը դրանի պատասխան կոշտ հիշեցնում է հարստության եւ այն հանրությանը վերադարձնելու մասին ակնարկելով, որ եթե ընդդիմախոսների օկտին է ներկայիս կորոնավիրուսը, ապա իր օկտին կարող է ծառայեցնել այն տնտեսակաղակական կորոնավիրուսը, որ պատել էր Հայաստանը մինչև 2018-ի մայիս։ Կլինի նոր պայմանավորվածություն։ Առաջինը ԵՄ-ը գրում է. Ինչ իրավիճակ է հայաշատ գլենդերում, ինչպես են պայքարում կորոնավիրուսի դեմ, մեր թղթակցի անդրադարձը ԱՄՆ-ից։ Միացյալ Նահանգներում մեկուսացման քաղաքականություն, որպես այդպիսին չի վարվում ի տարբերություն Հայաստանի։ Այն բոլոր մարդկանց, որոնք գտնվում էին օդանավակայանի սրահում, իսկ նրանք քիչ չէին, քանի որ ժամանել էին միջազգային 3-4 չվերթ, թույլ տրվեց դուրս գալ եւ գնալ իրենց բնակության վայրերը, բնականաբար պարզելով անձնական տվյալներ հեռախոսահամար, սակայն վերջին 5 օրվա ընթացքում, ինչ ես գտնվում եմ Միացյալ Նահանգներում, որևիցե զանգ որևէ մարմնի կողմից պարզելու ին որպիսությունը կամ ախտանշանների առկայությունը չի եղել։ ԱՄՆ-ի Գլենդել քաղաքից առաջին լրատվականին փոխանցեց մեր թղթակից Էլեն Հոխիկյանը։ Ինչ վերաբերվում է ԱՄՆ-ում եւ Հայաստանի Հանրապետությունում խուճապային դրամատրությունների համեմատությանը, մեր թղթակիցն ասաց. Արտակարգ դրություն հայտարարելուց անմիջապես հետո Միացյալ Նահանգներում քաղաքացիների բավականին ստվար հատված շտապեց խանութներ կուտակելու համար պաշարներ, սննդամթերքի եւ ոչ միայն, թեև ի սկզբանե հայտարարված էր, որ որևիցե խանութ եւ արտադրամաս չի փակվելու։ Սակայն սա քաղաքացիներին չի հանգստացնում եւ տարբեր խանութներ կիրառում են սահմանափակումներ, օրինակ, հնարավոր չէ ձեռք բերել 2 տուփ ձվից ավելի, 4-5 հացից ավելին։ Այնինչ Հայաստանի Հանրապետությունում թե սուպերմարկետները, թե փոքր խանութները շարունակում են աշխատել նույն ռեժիմով եւ որևիցե ապրանքատեսակի պակաս այսօրվա դրությամբ չկա։ Ինչ վերաբերվում է պաշտպանիչ միջոցներին, մեր թղթակիցը նշեց, որ Միացյալ Նահանգներում գրեթե անհնար է գտնել դիմակներ, ձեռնոցներ եւ ալկոգել։ Եթե Երևանում շատ ավելի հեշտ է թեստավորել պարզելու համար, թե վարակված ես արդյոք կորոնավիրուսով, ապա Միացյալ Նահանգներում դա շատ ավելի բարդ է իրականացնել, քանի որ ինչպես նշում են, թեստավորման կենտրոնները այնքան էլ շատ չեն։ Նահանգներն այս իմաստով չեն հասցրել հավուր պատճաճի պատրաստվել։ Չի բացառվում նաեւ, որ ԱՄՆ-ում արգելք սահմանվի տանից դուրս գալու վրա։ Եզրափակեց Էլեն Հոխիկյանը։ Լրագիրը ԵՄ-ը գրում է. Պարքև Սրբազանի սենսացիոն հայտարարությունը. Ապրիլյան պատերազմը երրորդ դեպքն էր, երբ մեզ կանգնեցրին։ Արմնյուս հեռուստաընկերությանը տված հաստատություն հայտարարում է ՀԱԵ Արցախի թեմի առաջնորդ Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանը. Մենք պետք է հակահարված տայինք եւ անցնեինք մեր մյուս գործերին, բայց մեզ զանգեցին ու ասացին՝ զինադադար ենք առաջարկում, ասել է Պարքև Սրբազանը եւ ավելացրել, որ մեր առաջխաղացման դեպքում անպատկերացնելի է լինելու Իլհամ Ալիևի վիճակը։ Ես շատ բարկացա, երբ ես ասացին, որ լինելու է զինադադար։ Ես այլևս զինվոր կորցնելուն պատրաստ չէի։ Մենք պիտի առաջ գնայինք, բայց Ադրբեջանն արդեն երրորդ անգամ մեզ կանգնեցրեց զինադադարով։ Այն, որ մեր բանակին կանգնեցրել են թե Արցախյան առաջին պատերազմի, թե ապրիլյան պատերազմի ժամանակ, նորություն չէ։ Վարկազներն ու տեսակետները տարբեր են, բայց ոչ ոք չի վիճարկում մեր առաջխաղացումը կանգնեցնելու փաստը։ Սրբազանի խոսքերից ստացվում է, որ Ադրբեջանն է կանգնեցնում մեր բանակի առաջխաղացումը զինադադարի առաջարկով, եւ ամենակարևորը, որ մեր առաջխաղացման դեպքում անպատկերացնելի է լինելու Իլհամ Ալիևի վիճակը։
Պարքև Սրբազանը փաստացի հաստատում է այն թեզը, որ թե այսպես կոչված բանակցային գործընթացում, թե մարտական գործողությունների ժամանակ քաղաքական ղեկավարության խնդիրը Ալիևի դիրքերն ու դեմքը պահելն է եղել։ Դրանում շատերն են համոզված եւ բազմաթիվ հանգամանքներ կան, որոնք ուղակի կամ անուղակի հաստատում են այն։ Սրբազանի այս հայտարարությունները հարցեր են առաջացնում Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին։ Իսկապես Ադրբեջանի առաջարկով են կանգնեցրել հայկական բանակի առաջխաղացումը, որի արդյունքում ներկայում լիովին այլ շահեկան ռազմաքաղաքական իրավիճակ կլիներ Հայաստանի համար։ Թե եղել են այլ առաջարկներ, համենայն դեպս այսպես կոչված բանակցային գործընթացը կառուցած էր ռազմական հաղթանակի չեղարկման տրամաբանությամբ, երբ հայկական իրավունքները ստորադասվեցին այլ մասնակիցների եւ խաղացողների շահերին, ավելի ճիշտ ռուս-ադրբեջանական տանդեմին։ Պարքև Սրբազանը ճիշտ կանի մինչև վերջ բացի փակագծերը, որպեսզի հերթական անգամ, երբ հայկական բանակը սկսի առաջ խաղացում հայկական տարածքներ ազատագրելու համար, զինադադարը պարտադրի հայկական կողմը, ոչ թե կասկածելի զանգերը։